ամենայն դեմ է ինձ չի հիացնում այն առումով, որ ես լավ պատկերացնեմ, որ այդ բազմությունը ջիհադիստական, սա ու Թուրքիա։ Եվ ուր են նրանք գնալու Թուրքիայից։ Հիմա երբ որ Թուրքիան էլ պարզ արդեն առանց հարցնելու ասում են, որ երբ որ ռուսական ինքնաթիռը խփվեց Սիրիայի երկնքում, նույն օրը Ադրբեջան այցելեցին ինչպես Դավթոգլու, այնպես էլ Չաուշօղլին։ Եվ երկուսն էլ պնդում էին մի շարք ռաունդներ բանակցությունների ընթացքում, որ անհրաժեշտ է, որ Ադրբեջանը լայնամասշտաբ պատերազմ սկսի Հայաստանի հետ, Հայաստանի դեմ։ Հիմա սա բաներ են, որոնք թաքցված չի, ես տեսակետից պետք չի դիտարկել, որ մենք հիմա եկել են, ուր են գնալու այդ սահած զանգվածները։ Նախիջևանը մեր բաց դարպասը, բոլորս լավ հասկանում ենք։ Վրացական հատվածը, որի մասին մենք կարող ենք խոսալ, թուրքական համենայն դեպս տնտեսության ազդեցության բացարձակ գոտու է վերածվել այսօր։ Մենք ունենք որոշ տեղեկություններ, որ Ադրբեջան ևս մտել են ինչ-որ ջիհադիստներ։ Սրանից զատ թուրքական քաղաքականության իրականացումը շատ պարզ մենք տեսել ենք նաև Սիրիայի հայաբնակ վայրերում։ Այսօր այնտեղ, որքան էլ դա զավեշտական չէ, ինչի, բնակեցվում է ույգուրներով։ Նոր ընտանիքներ կա, այսինքն այն քաղաքականությունը, որը Թուրքիան վարել է որպես էթնիկական զտումների քաղաքականություն հարյուրավոր տարիներով, սա 1495 թվականից, 1495 թվականին Կոստանդնուպոլսում և հարակից տարածքներում բնակվող քրիստոնյաների դուրս քշեցին, բերելով այլ էթնիկական զանգված արդ երկրից։ Այս քաղաքականությունը այսօր լոկալ բոլոր մնացած ձեր պատկերացրած տեսած հաշվի հարդարները հավատացնում ձեզ շատ լավ տեղավորվում է հայկական մեծ գենոցիդի խճանկարը։ Այսինքն անգամ մեթոդները ոչնչացման ոչնչով չի փոխվել, էլի։